Երաբլուրում ժամանակը կանգնում է, անցյալ և ապագա չկա, այստեղ միայն ներկա է, և դու ես այս իրականության մեջ, իրականություն, որի մեջ այս բոլոր տղաները կենդանի են, այսպես սկսվեց մեր զրույցը, Երաբլուրի սրբոց Վարդանասն ատակած եկեղեցում, հոգևոր ծառայության անցած դադիվանքի նախկին վանահայր, Տեր Հովանես Քահանա Հովանիսյանի հետ, ով ամեն առավոտ տղաներին վայելույս ասելով քայլում է Երաբլուրով և ներողություն խնդրում իրենցից, որ իրենց հայրենանվեր, ազգանվեր, հերոսական գործը մենք չկարողացանք գնահատել և պահպանել ըստ արժանվույն։ Այն ինչ ապրեց յուրաքանչյուր արցախցի բռնի գաղթի ճանապարհին բառերով բացատրել, նկարագրել ուղղակի անհնար է։ Չկա հայկական բառարանում այդ ապրումը նկարագրող հարմար բառ, նշում է Տեր Հովանեսը։ Հոգևորականը ցավով է հիշում, թե ինչ էր խոստացել, խոստացել էր ինչ է լինի չի լքի այն հողը, որը ներծծված է հերոսական այրամբ, բայց նրան դուրս բերեցին մահամերձ վիճակում։